Ամայ կիլեր բաշեք ու լեսի ճարի! Հեսը հանեմ, հա? Յարագացու! Համբերի հեսը հանում եմ, հա? Ոյ յարագացուել չեմ դիվարում! Հեսը կհանեմ! Ծաներ։ Ի փո։ Օ։ Այ, այ, ուր։ Այ, այ։ Այ, այ։ Օ։ Փո։ Ոնչ ասեք կատարում։ Օ։ Տիկինախավ մի, ուղակի։ Մինը նահանգիս։ Խնդրում եմ ծայրահեղ քայլերի չդիմես, արդեն պարզ է, որ սա չափերն անցել է, ու քո առարկը ընդամենը ինքնապաշտպանություն է։ Այ։ Բայց Միլենա, ես քեզ չեմ եղադրում, ընդհակառակը շնորհակալ եմ, որովհետև ես լրիվ հերիքա, որ սրանից բաժանվեմ։ Իսկ հիմա խնդրում եմ, հանգստացի եւ դանակը դիր տեղը։ Տիկինախոմնի, ուղղակի… Միլենա, հանգստացի եւ դանակը դիր այն տեղ, որ տեղից վերցրել ես։ Բայց… Արագացրու… Կներես… Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,